Նե, շուտվանից ոչ մի բան չեմ գցում մեծ բան ալիքում։ Սիրելիներ, երևի դուք արդեն նկատել եք, որ ես շատ եմ պասիվացել և Telegram-յան, և YouTube-յան էջերին։ Եվ ես եկել եմ ձեզ համար շատ լավ նորությամբ։ Առաջին անգամ ով ալիքում դիսկի խաղալ։ Սա այո, հենց այն դիսկն է, որը ես մի քանի շաբաթ առաջ վաճառում էի 9000 դրամով։ Հիմա այդ ամենը դուք կարող եք վերցնել ոչ թե 9000-ով, այլ անվճար։ Կանոնները շատ պարզ են։ Դուք պետք է ընդամենը բաժանորդագրված լինեք իմ YouTube-յան ալիքին և իմ Telegram-յան ալիքին և քոմենտներում գրել Հայաստան vs Հունգարիա խաղի հաշիվը։ Մասնակիցը իրավունք ունի ամենը 3 անգամ հաշիվ գրել, բայց խաղից առաջ, այսօր, վաղը, վաղը, չէ, բայց խաղից հետո ոչ մի քոմենտ չի ընդունելու։ Այսինքն դուք կարող եք օրինակ գրել 2-1 կամ 3-1 կամ 4-1։ Ու եթե եղավ, օրինակ, ու պետք է ասեք, թե ում օգտին, Հունգարիայի, թե Հայաստանի։ Ով ճիշտ գուշակեց, այս դիսկը իրանն է լինելու։ Իսկ մնացած հարցերը կարող եք գրել իմ Telegram-յան ալիքի չաթում։